այլ տարբերակ չկա, քան ԿԳԲ-ի ագենտ Եզրասի եղբայր Գարեգին երկրորդ կաթողիկոսը լքի իր պաշտոնը եւ ցանկալի կլիներ, որ գնա պատվավոր հանգստի, բայց եթե ինքը ոնց որ թե լավ չի հասկանում եւ դրսեւորում է իր տարիքին եւ անցած ճանապարհին ոչ վայել կամակորություն եւ համառություն, ապա կարող է շատ ավելի տխուր վերջաբան ունենալ իր համար։ Այսպիսին է դասավորությունը մեր զրույցի պահի դրությամբ։ Հերքում է ձեր նշած անձը Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանը, ասում է կեղծ է դա։ Դուք երևի սպասում եք, որ նա կասի, այո, ես հավաքագրվել եմ ԿԳԲ-ի կողմից եւ հիմա էլ ծառայում եմ FSB-ում։ Դուք դա եք սպասում, այդ պարզ չէ, որ պիտի հերքի։ Չզարմանաք, որ վաղն էլ հերքի, որ Պուտինից մեդալ է ստացել, որ ստացածը մեդալ է եղել։